Հարգարժան դատարան իմ պաշտպանյալը ներկայացրեց, ես էլ եմ ձեր պաշտպանյալը պաշտպանը, լավ, լրություն պաշտպանը, հասկանալի։ Պարոն Վարդևանյանի իմ ընկերը, ուրեմն ես չեմ կարող ես հարցին չանդրադառնալ, պարոն Վարդևանյանը անդրադարձավ ավելի իրավաբանորեն, ես մի քիչ մարդկային տեսակետից չեմ կարող իմ կարծիքը չարտահայտել։ Ուրեմն հարգարժան դատարան, Սրբազանը եւ անձամբ ես առաջի դատարին խնդրեցինք, որ ստեղ Բագրատ Սրբազանը, այլ ոչ թե Վազգեն Գալստանյանը դուք ընդունեցիք հարգանքը ձեզ եւ ասացիք, որ այն հարցը որ չվերաբերվի գործին, մենք տես կդիմենք ու տես դիմել եք, որի համար շատ շնորհակալ ենք։ Բայց մեր մեղադրողները, որ այսօր այս կես շինծու գործով 18 արտարների մեղադրել են, զրկել են ազատությունից, իրանց երեխաներից, ծնողներից, փոխանակ դասուս նստեն, մենակ այդ իրանց շրջանակ դրում կոզորել, այն օրը մեկը այդ տղայ ասում Արան նստի տեղը, ուրեմն ես, որպես կալանավոր եւ այս գործով մեղադրյալ, հորդորում եմ, քանի որ այդ գործողությունը դուք պետք է անեիք, բայց ես տեսան, որ դուք դա չարեցիք, այն որ կալանքը տալիս եք, ինչ կապ ունի միջնորդ։ Պահում եք, այս ամեն ինչ անում եք նորմալ է։ Բայց որ ստեղ ես արդարությունը պետք է բայեք ետել չեք պահում, ուրեմն ես դες ասեմ, մենք եւ արդարությունը գիտենք եւ մեր նամուս թացիվը պահելու ձևը գիտենք։ Ուրեմն մեղադրողներ, այդ դաժե որ են թացիվը չունեք գործից դուրս, Բագրատ Սրբազան դիմեք, Բագրատ Սրբազան դիմեք լսեք, ուրեմն լսի, ուրեմն մի թակից, որ դուք խոսեք չեմ ընդհատել։ Նստեք ես անկերմ եմ ձեզ։ Բագրատ Սրբազանն է, կանոնավոր է, բայց Բագրատ Սրբազանը, եթե կամքը չունեք, որ արտահայտեք։ Ես նորից անգամ եմ կրկնում նստեք։ Շատ հանգիստ, դե ուրեմն չփոխեք շնորհիվ հետո ավելի բարձր Սրանից հետո ես հարգելի զապարտողներ կասեմ։ Սրանից հետո եկեք զապարտողներ ասեք, դատախազ չասեք։